Մի քանի օր Երևանում կհնչի Ան Մորանալի Բիթլզը հատուկ հայ հանդիսատեսի համար։ Առաջին անգամ աշխարհում Լիվերպուլյան հայտնի քարյակի ամենահայտնի 10 երգերը կկատարվեն մշակումով կամերային նվագախմբի ու սաքսոֆոնի համար։ Համերգի մենակատարը կլինի աշխարհահռչակ իտալացի սաքսոֆոնահար Ֆեդերիկո Մոնդելիչին։ Կամերային նվագախմբի գեղարվեստական ղեկավար և դիրիժոր Վահան Մարտիրոսյանը վստահեցնում է, սա աննախադեպ նոր հոգով ու շնչով ծրագիր է լինելու։ Նորայրի հետ, Մոնդելիչի հետ մեր վերջին համերգից հետո նստացինք և մտածում էինք, թե ինչպես է կարելի նորից վերականգնել Ֆեդերիկո Մոնդելիչի Հայաստան գալը և մտածում էինք ինչ պրոյեկտ անենք, որ հետաքրքիր լինի և այսպես խոսքից խոսք մեկ էլ ծագեց այդ Բիթլզի իդեան և մենք իրականացրեցինք վերջապես։